Cette année, la fête de la francophonie est dédiée au thème de la création culturelle francophone, la diversité de la création culturelle francophone. Այս տարի ֆրանկոֆոնիայի օրերը նվիրված են մշակութային բազմազանությանը, ֆրանկոֆոն մշակույթների տարբեր արժեքներին։ C'est très important d'insister sur cette notion de diversité, car la diversité est menacée par l'augmentation des contenus culturels sur Internet, qui sont souvent monopolisés par certains opérateurs et certains pays. Այս բանին առավել քան կարևոր է մատնանշել այս բազմազանության կարևորությունը, որովհետև ինտերնետում ի հայտ են գալիս բազմաթիվ տարբեր մշակութային բովանդակություններ եւ կարիք կա արժեք ձևավորելու։ Donc c'est plus important que jamais, Madame la Ministre, que nous nous mobilisions ensemble pour préserver cette diversité avec les autres États francophones. Եվ առավել քան երբևէ կարիք կա համախմբվելու տիկին նախարար, որպեսզի միասին այս մարտահրավերը հաղթահարենք։ La francophonie, c'est aussi une organisation à vocation politique. Ֆրանկոֆոնիան նաև մի կազմակերպություն է, որն ունի քաղաքական բաղադրիչ, qui se mobilise en faveur de la paix, de la démocratie, de l'état de droit, de l'égalité femmes-hommes. Որն առաջ է տանում ժողովրդավարության, կին տղամարդ հավասարության եւ մարդու իրավունքների արժեքները։ Et aussi en faveur du développement. L'Organisation internationale de la francophonie finance de nombreux projets en matière de développement. Ինչպես նաև զարգացման ուղղված տարբեր նախագծերի ֆինանսավորումը ի նպաստ Հայաստանի Հանրապետության։ Ֆրանկոֆոնիայի միջազգային օրը համախմբում է շուրջ 320 միլիոն ֆրանսախոսների եւ հնարավորություն է ընձեռում տոնելու համերաշխությունն ու միասին ապրելու ցանկությունը, ներկայացնելով նաև ֆրանկոֆոնիայի արժեքները։ La saison de la francophonie réunit 320 millions de francophones dans le monde entier pour célébrer la solidarité, la diversité culturelle et linguistique. Հայաստանը շատ մեծ պատասխանատվությամբ եւ ակտիվությամբ մասնակցում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության շրջանակներում իրականացվող բոլոր միջոցառումներին եւ նախաձեռնություններին։ La République d'Arménie participe activement aux événements organisés dans le cadre de la saison de la francophonie par l'OIF. Տիկին դեսպանն արդեն նշեց 2018-ին Հայաստանում կայացած գագաթաժողովը, որը անցավ մեր կարծիքով էլ մեծ հաջողությամբ։ Madame l'ambassadrice a déjà mentionné le sommet de la francophonie de 2018 qui a été un succès pour nous aussi. Եվ շատ ուրախ եմ, որ հենց երեք առիթ ունեինք նաև հյուրընկալելու ֆրանկոֆոնիայի խաղերի միջազգային կոմիտեի նախագահին եւ նաև այս ասպարեզում Հայաստանը հետաքրքրվածության է ներկայացրել ֆրանկոֆոնիայի խաղերը 2027-ին կազմակերպելու հարցում։ Et je suis ravie d'annoncer que hier j'ai eu l'honneur d'accueillir le président des Jeux de la francophonie et l'Arménie veut accueillir les Jeux de la francophonie en 2027. Եվ հույս ունեմ, որ այս ընթացքը, որը դեռևս նախապատրաստական աշխատանքների ընթացք է, հնարավորություն կտա մեզ նաև այս առումով ունենալ թե ակտիվություն, թե մասնակցություն։ Et j'espère que cet engagement, cette initiative apportera de beaux fruits, même si les travaux préparatoires viennent de commencer. Եվ սա եւս մեկ վկայություն է, որ Հայաստանում մեծ կարեւորություն են տալիս ֆրանկոֆոնիայի օրերին եւ ամեն տարի մենք ավելի ու ավելի մեծ մասնակցություն ենք ունենում երկամսյակի շրջանակներում կազմակերպվող միջոցառումներին։ Et c'est une preuve de plus que l'Arménie est engagée en développement de la francophonie en Arménie et en organisant des événements culturels francophones ici. Պետք է ուրախությամբ հայտնեմ, որ այս տարի էլ մեր թե կրթական, թե մշակութային հաստատությունները շատ ակտիվ են եղել եւ մեծ թվով միջոցառումներ ենք պլանավորում, թե Երևանում, թե մարզերում։ Et je suis heureuse de mentionner que cette année aussi, les acteurs culturels et éducatifs arméniens ont été très actifs en termes de l'organisation de différents types d'événements dans le cadre de la francophonie. Եվ շատ կարևորում եմ, որ բոլոր մարզերը ներգրաված են միջոցառումներում։
Et c'est encore plus important de mentionner que pas seulement Yerevan, mais aussi les régions sont impliquées dans ces événements. Վստահ եմ, որ բոլոր միջոցառումները նպաստելու են ֆրանսերենի եւ ֆրանկոֆոն մշակույթի ու արժեքների տարածմանը։ Je suis sûre que tous les événements organisés vont contribuer au développement de la francophonie et des valeurs francophones en Arménie. Որոնք ինչպես արդեն նշվեց առաջին հերթին մարդու իրավունքների եւ ժողովրդավարության արժեքներն են, խաղաղությունն է եւ կայունությունն է։ Il s'agit bien notamment des droits de l'homme, de la diversité et de la paix. Եվ ուրախ եմ հայտնելու, որ 2023 թվականի ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա բացման կապակցությամբ մենք ունենալու ենք մեծ համերգ մարտի 20-ին Արամ Խաչատրյանի համերգասրահում։ Et je suis heureuse d'annoncer que pour la saison de la francophonie 2023, le 20 mars, on aura un grand concert à la salle Aram Khachaturian. Այն կազմակերպելու է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը, ելույթ է ունենալու նվագախումբը եւ համերգի ընթացքում հնչելու են ֆրանսիացի հանրահայտ կոմպոզիտորներ Քամիլ Սեն-Սանսի, Կլոդ Դեբյուսիի եւ Մորիս Ռավելի ստեղծագործությունները։ Le concert sera organisé en partenariat avec la Philharmonie d'Arménie et il y aura des œuvres des grands compositeurs français, notamment Maurice Ravel, Camille Saint-Saëns et Claude Debussy qui seront performés ce jour-là. Նաև կուզեի այս նախատեսվող իրադարձություններից առանձնացնել մարտի 31-ին Գյումրու թիվ 1 ավագ դպրոցում կազմակերպող մեծ միջոցառումը։ Et j'aimerais également mentionner un grand événement dans l'école numéro 1 de Gyumri. Որին կմասնակցեն հայորդաց տան երգչախումբը եւ Գյումրու սիմֆոնիկ նվագախումբը։ Auquel participeront l'orchestre symphonique de Gyumri et aussi le chœur des Hayorti. Եվ հույս ունեմ ձեզ բոլորիդ տեսնել այդտեղ, վայելելու թե մեր հրաշալի Գյումրին, որը ինքնին արդեն ամեն անգամ այնտեղ գնալը մի լրացուցիչ հնարավորություն է առնչվելու այն մշակույթին, ճարտարապետությանը, որ կա, եւ թե նաեւ միասին նշելու ֆրանկոֆոնիայի միջազգային օրը։ Et j'espère vous voir tous pendant cet événement qui est une occasion de plus de visiter Gyumri. C'est une ville magnifique et pour découvrir la culture arménienne là-bas. Եվ կարծում եմ, որ իրոք մենք խոսում ենք բազմազանության մասին, այդ միջոցառումները նաև հենց իրենցով ցույց են տալիս բազմազանությունը։ Et nous parlons de la diversité ici et ces événements sont une preuve de cette diversité. Ils parlent de cette valeur. Եվ վստահ եմ, որ այս երկամսյակի ընթացքում մենք ստանալու ենք նոր հնարավորություններ մեր համագործակցությունը ամրապնդելու, շարունակելու եւ նաեւ նոր նախաձեռնություններ իրականացնելու համար։ L'OIF représente un ensemble unique qui, à partir de la langue commune, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը մի յուրահատուկ հարթակ է, որը մի ընդհանուր լեզվի միջոցով développe une coopération culturelle, éducative, politique et économique entre ses pays membres. Զարգացնում է իր անդամ պետությունների միջև մշակութային, կրթական եւ տնտեսական համագործակցությունը au service des populations. Ի նպաստ ժողովուրդների։ La francophonie est, par essence, un espace de diversité Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունն ըստ էության բազմազանության մի qui s'engage en faveur de la pluralité linguistique et de la modernité. Որը հիմնականում աշխատում է լեզվական բազմազանության եւ արդիականության ոլորտներում։ La francophonie reste donc avant tout un projet culturel, un projet de civilisation. Ֆրանկոֆոնիայի կազմակերպությունն առաջին հերթին մի նախագիծ է, որը մշակութային է եւ քաղաքակրթական մի նախաձեռնություն է։ L'OIF met en œuvre des programmes de soutien aux écrivains, cinéastes, Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությունը ծրագրեր է իրականացնում, որոնք աջակցում են գրողներին, կինոգործիչներին, aussi aux musiciens et artistes francophones. Երաժիշտներին եւ ֆրանկոֆոն արվեստագետներին։
permettant donc une meilleure diffusion de leur œuvre à travers le monde et un accès au public et marchés internationaux. որը ավելի հասանելի է դարձնում նրանց գործերը ավելի լայն շուկայի եւ միջազգային շուկայում օգնում է նրանց ճանաչում ձեռք բերել։ En ce qui concerne l'action politique de la francophonie, Իսկ ինչ վերաբերում է ֆրանկոֆոնիայի քաղաքական բաղադրիչին, ses priorités sont le maintien de la paix, նրա առաջնահերթություններն են խաղաղության պահպանումը, le maintien de la démocratie et des droits humains, մարդու իրավունքների եւ ժողովրդավարության պահպանումը, et aussi, nous sommes ici avec nos collègues journalistes, de la liberté de la presse. եւ մենք այստեղ բազմաթիվ լրագրողներ ունենք եւ իհարկե մամուլի ազատության արժեքները։ Les valeurs de la francophonie incluent également le développement durable Ֆրանկոֆոնիայի արժեքները ներառում են նաեւ կայուն զարգացումը et l'égalité entre les hommes et les femmes. եւ կանանց եւ տղամարդկանց միջև հավասարությունը։ Cette pluralité se reflète aussi ici à Yerevan pendant les 2 mois de la fête de la francophonie. Այս բազմազանությունն արտահայտվում է նաեւ այստեղ Երևանում ֆրանկոֆոնիայի 2 ամիսների ընթացքում։